Տիկին նախարար, ես ուզում եի անդրադառնայիք արցախցի կնոջ եւ երեխայի հետ կապված այս պատմությանը, որ մամուլում բավականին քննարկվեց։ Մեթոդները, որոնցով ոստիկանները նրան ուղեկցել են քննչական մարմնին, նկարագրում է այդ կինը երեխայի հետ, փոքրիկ երեխայի հետ, թե ինչ իրավիճակում եւ այլն։ Դուք այստեղ խնդրահարույց որևէ բան տեսնում եք, թե համարում եք, որ շատ նորմալ գործելակերպ է ընտրում ոստիկանությունը։ Եվ ըստ կնոջ ասել են՝ շնորհակալ եղեք, որ դիմակավորված չենք ներխուժել տուն։ Հիմա այն ինչ որ դուք ասացիք, բնականաբար ես եւս տեսել եմ, գիտեմ, թե ինչ է ներկայացնում տվյալ անձը։ Իհարկե մտահոգիչ է, եթե այդպես է, դա է պատճառը, որ ես հանձնարարել եմ ներքին անվտանգության եւ հակակոռուպցիոն վարչությանը ուսումնասիրելու իրավիճակը, լսելու նաեւ կնոջը եւ հասկանալու, եթե նմանատիպ իրավիճակ կա, միանշանակ ռեակցիա կլինի իմ կողմից։ Կոնկրետ որ դրվագներն եք, որ դրվագներն է ձեզ մտահոգել, որ ուզում եք ուսումնասիրել։ Բոլոր դրվագները, որոնք որ բարձրաձայնել է մեր հայրենակիցը, թե ժամի մասով, թե բովանդակության մասով, պիտի գնահատենք, թե տվյալ ժամի հետ կապված, օրինակ, հրատապության հետ կապված կոնկրետ անհրաժեշտություն եւ մնացյալ բոլոր հարցերը, բոլոր հարցերը վստահեցնում եմ, որ դառնալու են ուսումնասիրության առարկա, եթե որևէ բան ոչ համապատասխան լինի, ռեակցիա կտրվի անպայման, հանգիստ եղեք։